Գիտակի երկրաշարժից 28 տարի անց հանդիպեցին բժիշկն ու փրկվածները։ Ոստ բժիշկ Կազմեկ Կուձևը Սպուտնիկ Արմենիայի թղթակիցի հետ գրեթե մեկ ամիս առաջ զրուցելիս ցանկություն էր հայտնել տեսնել նրանց, ում բուժել էր, խմբագրությունը փնտրել ու գտել էր նրանց։ Я с огромным трепетом готов. Ներսումս աննկարագրելի բան է կատարվում։ Շատ ուրախ եմ, կարծում եմ ինձ մոռացել են։ Այս արդյունքների համար արժեր լույս աշխարհ գալ, բժշկական կրթություն ստանալ։ Այդ Սահակյանը 88-ին կոնկոսկրի կոտրվածք էր ստացել։ Սպիտակի երկրաշարժից հետո բժշկի օգնությամբ կարողացավ ոտքի կանգնել, կրկին լիարժեք կյանքով ապրել, երեխաներ ունեցավ ու մեծացրեց նրանց։ Դե որ ծաներ էի, բոլոր նամուսնուս ասում էին, կարող է երեխա չունեն, աճման գա։ Նա ամուսին սել ասում էր, թե կուս ինվալիդ էլի, ես իրան ինվալիդ չեմ ուզել, տենց է կպահեմ, ասում փառք, ես ման է կա, երեխա ունեցա։ Այդա Սահակյանը հիշում է, թե ինչպես էին բժիշկները շտապում իր մոտ, երբ գիշերը ցավից սկսում էր բղավել։ Բժիշկ Արշակ Միրզոյանը, որ այդ ժամանակ Ուձայևի հետ նույն թիմում էր աշխատում Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում, մտաբերում է, որ վիրավորները ավելի շատ բղավում էին ոչ թե ցավերից, այլ սառնարանների ձայնից։ Երբ որ իրանք միանում էին, հիվանդները կարծում էին, որ երկաշարժա և պանիկայի մեջ սկսում էին գոռալ։ Բժիշկ գործընկերների գնահատմամբ այդ թիմը արել է աննարինը, նրանց գործողությունների շնորհիվ հարյուրավոր փրկվածներ չեն անդամահատվել։ Հենց այդ մարդկային կյանքեր փրկելու համար և Հիպոկրատի երթմանը հավատարիմ մնալու համար Գյումրու քաղաքապետարանն ու Շիրակի մարզպետարանը բժիշկ Կազմեկ Կուձայևին պատվոգի շնորեցին։ Զորափարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։